Լավ հասկացանք, մեկ, այս երկու ուժը ընդհանրապես ով են, որ գան մեզ մի հատ էլ կոռուպցիայի մեջ մեղադրեն։ Որ կոռուպցիայից խոսե, ոտից գլուխ ում նայում եմ, ում նայում եմ կոռուպցիա է։ Ու ասում են մամուլի հրապարակումներով։ Մամուլի հրապարակումներով, որ լինի իսկականից իրանց 70%-ի մի բանտերում պետք է ալներ։ Բայց կներեք, բայց մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք, ժողովուրդ ջան։ Մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք։ Մենք ուզում ենք, որ ասենք առավոտը մամուլ բացենք, այնտեղ գրենք, որ այս հանցագործա, այն հանցագործա, այն հանցագործա, դե ասենք մամուլը հրապարակել է, իրիկունը տանենք պատերի տակ գնդակահարենք, էտա մեր երկրի պատկերացրած պատկերացումը։ Ես բացարձակապես համաձայն չեմ դրա հետ եւ ասում եմ, էլ չեմ ասում, որ կոռուպցիան գործերով անցնող մի քանի հոգի գան ստեղ առաջի շարքերում նստեն, մի հատ էլ ասեն կոռուպցիա, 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 կոռուպցիա։ Հա դուք ով ինչից խոսա, դուք կոռուպցիայի տանձից խնձորից խոսացեք։